Այսօր Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանի ղեկավարությամբ անցկացվել է Պաշտպանության բանակի ռազմական խորհրդի նիստ նվիրված 2018 թվականի բանակային ուսումնական տարվա առաջին կիսամյակի արդյունքների ամփոփմանը։ Ռազմական խորհրդի նիստի մասնակցում էին բանակի հրամանատարի տեղակալները, շտաբի բաժինների և ծառայությունների պետերը, միավորումների, զորամասերի և առանձին ստորաբաժանումների հրամանատարները, զինկոմիսարիատների և ռազմաիրավապահ մարմինների ներկայացուցիչներ, տարբեր ոլորտի պատասխանատվության որականներ։ Օրվա աշխատակարգը ներկայացնելուց հետո բանակի հրամանատարը հանդես եկավ հաշվետու ժամանակահատվածին վերաբերող համապարփակ ելույթով, ըստ առանձին ուղղությունների անդրադարձ կատարելով այն բոլոր դրական զարգացումների և անցակալի երևույթների վրա, որոնք տեղ են գտել բանակային ընթացիկ ուսումնական տարվա առաջին կիսամյակի շրջանակներում։ Ընդհանուր առմամբ, ինչպես նշել է Արցախի Հանրապետության Պաշտպանական Գերատեսչության ղեկավարը, անցած ուսումնական փուլի ընթացքում կենքի են կոչվել այն բոլոր պլանային միջոցառումները, որոնք նախանշված են եղել պատրաստության պլանով և որակական աճ արձանագրվել զորքերի կենսագործունեության գրեթե բոլոր ուղություններով։ Մասնավորապես շարունակվել են առաջնագծի ինժեներական լրակահավորման ու դիտարկման համակարգի կատարելագործման ուղղված գործընթացները, բարձրացել անձնակազմի դաշտային վարժվածությունն ու մարտական պատրաստության մակարդակը, որակական օրաստիճանի վրա են հասցվել ղեկավարման համակարգը, զորատեսակների և ստորաբաժանումների ներդաշնակման և փոխգործակցության մակարդակը, սպառազինության և ռազմական տեխնիկայի սպասարկման, շահագործման և արդիականացման համալիր գործընթացները։ Նշված ժամանակահատվածում դրական տեղաշարժեր են արձանագրվել նաև մարտական ու զորահավաքային պատրաստականության, կարգապահության և բարոյահոգեբանական ապահովման թիկունքի և առհասարակային բոլոր բնագավառներում, որոնք ձևավորում են պաշտպանության բանակի կենսագործունեության առանցքն ու հնարավորություն ստեղծում ռազմապաշտպանական համալիր գործընթացները բնականոն հունով կազմակերպելու համար։ Իհարկե, հաշվետու ժամանակահատվածում տարբեր ուղություններում տեղ են գտել նաև որոշ բացթողումներ, որոնք սակայն որակական ազդեցություն չունեն պաշտպանության բանակի մարտունակության վրա։ Ընդհանուր առմամբ, բանակային 2018 թվականի առաջին ուսումնաշրջանը բանակի հրամանատարը գնահատեց բավարար, մասնավորապես նշելով, որ հաշվետու ժամանակահատվածում, չնայած տարածաշրջանային ու աշխարհակահաղական շարունակող լարվածությանն ու հակառակորդի կողմից ձեռնարկվող պարբերական բնույթ կրող սադրանքներին, պաշտպանության բանակը բարձր մակարդակով կատարել է առաջադրված մարտական և ուսումնական խնդիրները և պայմաններ ստեղծել Արցախի Հանրապետության ժողովրդի խաղաղ կենսագործունեության ապահովման համար։ Ռազմական խորհրդի ավարտին գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանը ներկաներին խնդիրներ առաջադրել համաբանակային նշանակության առաջիկա անելիքների և ընթացիկ ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի վերաբերյալ։